COVID-19-ի թվերը նորից ավելանում են։ 2022 հետազոտությունից մենք ունենք 491 դրական դեպք։ Մարտի 4-ին կառավարության նիստում այս մասին առողջապահության նախարարը զեկուցեց վարչապետին։ Եթե մենք հունվար, փետրվար ամսի սկզբին ունեինք թեստավորվածների մեջ 5-7% դրական դեպքեր, ապա ինչպես տեսնում ենք, մենք արդեն մինչև 16 և հաջորդ շաբաթ մեր կանխատեսումներով այս թիվը կավելանա։ Բայց Գյումրու ինֆեկցիոն հիվանդանոցում միջանցքները պանդեմիայի թեժորերը չեն հիշեցնում, մահճակալներն էլ դատարկ են։ Այս պահին COVID-ով վարակվածների թվի աճի նկատվում ու վերապրոֆիլավորվելու հրաման դեռ չեն ստացել, նշում է Գյումրու ինֆեկցիոն հիվանդանոցի բժիշկ վարակաբան Հեգնե Հունանյանը։ Այս պահին ինֆեկցիոն հիվանդանոցը աշխատում է իր բնականոն հունով, ընդունում ենք ինֆեկցիոն հիվանդների, ոչ մի պաշտոնական հրաման կամ ինչ-որ բան չկա, որ պետք է վերապրոֆիլավորվենք։ Թիրախային վերահսկողական միջոցառումները ու ուժեղացումները պետք մտցնել։ Ավանեսյանի զեկույցը լրացրեց վարչապետի աշխատակազմի ղեկավար Արսեն Թորոսյանը։ Ըստ նրա 2020-ի ամռանը լավ արդյունք են գրանցել։ Մենք լավ հաջողություններ ենք ունեցել դա անելով։ Ամռանը նաև աշնանն են կարողացել դիմանալ, հույս ունեմ այս անգամ էլ կկարողանանք դիմակայել նոր ալիքին։ Շիրակի մարզում իրավիճակը կառավարելի է ու խուճապի մատնվելու կարիք չկա, բայց դիմակ կրելու ու հակահամաճարակային նորմերին հետևելու անհրաժեշտության մասին պետք է մոռանալ, նշում են Շիրակի մարզպետարանի առողջապահության և սոցիալական ապահովության վարչության առողջապահության բաժնի պետ Լեյլի Ասլանյանը։ Մենք ունենք ամբուլատոր հսկողության տակ գտնվող և բուժման կուրս ստացող 52 հիվանդ, որոնք վարակված են կորոնավիրուսով, իսկ Գյումրի բժշկական կենտրոնի տրիաժ բաժանմունքում այս պահին ունենք 11 հիվանդ։ Խուճապի մատնվել պետք չէ, պետք է պարզապես նորմերը պահպանել, սանիտարական նորմերը, գիտեք, դա հեռավորության պահպանումն է, դիմակների կրումը, ձեռքերի ախտահանումը, դրանք պարզապես պետք է պահել և առանց խուճապի։ Ասլանյանի խոսքով վարակի նոր ալիքից սպառնալիքը շատ մեծ չէ, քանի որ նախկինում վարակված մարդկանց թիվը կնպաստի, որ նոր ալիքը լայն տարածում չգտնի։ Վարակվածները բնականաբար ձեռք են բերել իմունիտետ, և ինչքան վարակված և ապակինված մարդիկ շատ ունենանք, այդքան վարակի տարածման տեմպը կնվազի։ Համաճարակի առաջին համաշխարհային բռնկումը զգոնության նոր փորձ բերեց առողջապահության ոլորտի ներկայացուցիչներին։ Հիմա պատրաստ են թե տեխնիկապես, թե մասնագիտորեն առողջապահական նոր պատերազմին։ Կովիդի համավարակի օրերին աշխատակազմը հասցրեց ձեռք բերել բավականին մեծ պրոֆեսիոնալիզմ, և հիմա շատ արագ ինձ թվում է կհասցնենք վերապրոֆիլավորվել, մեր երկրորդ մասնաշենքը լիովին ազատ է, դատարկ է, և կարողանանք նորմալ ընդունել հիվանդներին։ Կովիդով վարակման թվերն ավելանում են, թե պակասում, միևնույնն է, քաղաքացիները հոգնել են դիմակ կրելուց։ Հրաչ Սահակյան, Խաչատուրք Գևորգյան, այսօր։